Դոհոլների զարկերի ծափողյուների ներքո եւ դափնեպսակներով են դեմավորում Եվրոպայի չեմպիոն Էրիկ Արստամյանին ու մարզիչ Նարեկ Աբրահամյանին։ Իտալիայում օրերս կայացած պատանիների Եվրոպայի առաջնությունում Հայաստանի դրոշի ներքո մեր մարզիկը փայլել է ռինգում։ Говорят, самое сложное дойти до финала. Ասում են ամենադժվարը եզրափակիչ հասնելն է, որը ծանր աշխատանք է։ Եթե հասել ես եզրափակիչ, դու արդեն չեմպիոն ես, իսկ եթե ձեռք տեմ բարձրացնում, դու արդեն բացարձակ չեմպիոն ես։ Հենց այդպես էլ Էրիկը դարձավ բրոնզկամարտի Եվրոպայի բացարձակ չեմպիոն 33 եվրոպական երկրների ներկայացուցիչների միջև։ Եվրոպական ռինգում Էրիկ Արստամյանը հանդես է եկել 52 կիլոգրամ քաշային կարգում։ Մեր բռնցքամարտիկն ունեցել է 4 մրցակից։ Հաղթել է Թուրքիայի, Բուլղարիայի, Իռլանդիայի, իսկ եզրափակչում արդեն Անգլիայի ներկայացուցչին։ Չեմպիոնը խոստովանում է իր հաղթանակի գրավականը ցանկությունն էր, մեծ ցանկությունը։ Մինչև դուրս գալը դար ռինգ ֆինալ ես արդեն իմ մեջ հաղթած էի, ես իմ մեջ կարողաց այնց հաղթարարել այդ վախը, այդ լարվածությունը իմ մեջ հաղթարեցի եւ Եվ Իրանից շատ եմ ուզում հաղթել, այդ պատճառն է, որ կարողացա դառնալ Եվրոպայի չեմպիոն։ Շատ ուրախ ենք, հպարտ ենք, որ սաղ Հայաստանը, սաղ մեր հայ ազգը, որ այս դժվար պահին կարողացանք թեկուզ մի քիչ ուրախացնել։ Այս ամենը 8 տարվա քրտնաջան աշխատանքի արդյունք է, անկեղծանում է մարզիչը։ Նարեկ Աբրահամյանը երախտագիտություն է հայտնում բոլոր նրանց, ովքեր այդ տարիների ընթացքում իրենց կողքին էին, քաջալերում էին ու հավատում էին։ Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը նվաճելու համար Էրիկը 8 մենամարտ է ունեցել, իսկ մինչ այդ ևս 88 մենամարտ։ Ես իմ երախտագիտությունն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր հոգով ու սրտով մեզ հետ էին, անհանգստանում էին մեզ համար եւ հավատում, որ կգա այս օրը։ Մարզչի եւ մարզիկի համար սա առաջին փուլն է, վստահեցնում են, տեղում չեն դոփելու։ Հաջորդիվ աշխարհի առաջնության ու օլիմպիական պատվո հարթակներն են, դրանց հասնելը ժամանակի հարց է համարում մարզիչը։ Это будет звучать снова громко. Գուցե բարձր է հնչում, բայց ասեմ, 10-12 տարի առաջ շատերը չէին էլ պատկերացնում, որ կարող ենք նույնիսկ հայաստանյան առաջնության չեմպիոն ունենալ։ Կարճ հանգստից հետո Եվրոպայի արցախցի չեմպիոնը վերսկսելու է մարզումները։ Հայաստանի բռնցքամարտի հավաքականի կազմում Էրիկն անելիքներ դեռ շատ ունի։ Գենադի Երեմյան, Դավիթ Հակոբյան, Օրլարատվական,